Նի հարեցնող կոկտեյլ, այս բաղադրատոմ սը շատ արդյունավետ է։ Եթե ցանկանում եք նիհարել, սակայն մարզասրահ գնալու համար չունեք ոչ գումար, ոչ ժամանակ, ապա այս միջոցը կօգնի ձեզ։ Այս ըմպելիքը ոչ միայն օգնում է ազատվել ավելորդ քաշից, այլև մաքրում է օրգանիզմը, ապահովում անհրաժեշտ վիտամիններ, միներալներ։ Ճարպն այրող կոկտեյլ։ Բաղադրիչները. 1 վարունգ, 1 կիտրոն, 1 բաժակ ալոեի հյութ, 1 բաժակ քերած իմբիր, 1 կապ մաղադանոս, 1/2 բաժակ ջուր։ Պատրաստման եղանակը. Բոլոր բաղադրիչները միասին հարեք բլենդերով, մինչև ընդհանուր զանգված ստանալը։ Ըմպելիքը դրեք սառնարան։ Կոկտեյլն ըմպեք քնելուց առաջ։ Այս կոկտեյլի կազմում առկա յուրաքանչյուր բաղադրիչ նիհարելու համար կատարում է մի շարք գործառույթներ։ Օրինակ, վարունգն այրում է ճարպը, կիտրոնը մաքրում օրգանիզմը, իմբիրն արագացնում է մետաբոլիզմը, մաղադանոսն օրգանիզմը հարստացնում է անհրաժեշտ տարրերով, իսկ ալոեի հյութը կատարում է թվարկած բոլոր գործառույթները միասին։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։